2022 թվականի սեպտեմբերից հետո իրադարձությունների ասածը համեմատել իրար եւ փորձել ինչ-որ ձևով դրա շուրջ բան գեներացնել, այսինքն բան չի փոխվել, պատերազմներ չեն եղել, սեպտեմբերյան հարձակումները չեն եղել, Հայաստանի Հանրապետության ներքաղաքական են գործընթացները չեն եղել, որը որ նաև դուք եք գեներացրել եւ իրականությունը տենց պետք է զմռսված մնար, իրականությունը շատ արագ է այսօր զարգանում եւ կառավարությունը այդ իրականության հետ հաշվի նստելու պարտավորություն ունի նախ եւ առաջ։ Հիմա եթե տենց ենք վերցնում, իսկ ընդդիմությունը ինչ է խոսք տվել եւ ինչ է իր խոստումներից կատարել։ Ուզում եմ մի հատ գակ օրինակ բերեք, ասեք մենք օրինակ մեր նախընտրական ծրագրի ժամանակ, օրինակ պարոն Օհանյանը ասում էր, եթե մենք այն ժամանակ ընդդիմություն լինեինք, մենք SS քայլերը կձեռնարկեինք, երբ որ խոսքը գնում էր պատերազմի ժամանակվա ազգային ժողովի մասին։ Օրինակներ եք բերում, կարող եք բացել նայել, բայց որևիցե բան դրանից չի ունենում։ Դուք դուրս եկաք փողոց, ասացիք մենք մեր օրակարգով կվերադառնանք, այնուամենայնիվ մենք այդ օրակարգը չենք տեսնում։ Եկեք ժողովրդական լեզվով ասած, ծուռը նստենք, դուզը խոսենք։ Ո՞րն է ձեր օրակարգը, ինչի եք եկել։ Ինչի եք եկել։ Չեմ հասկանում, անկեղծ չեմ հասկանում, կգնաք ձեր ընտրողներին կպատասխանենք, ես չեմ մտնում այդ դաշտի մեջ, որտեղ ձեր ընտրողները, մեր ընտրողները բավականին տարբերվում են։ Եվ անդրադառնալով մեր գործընկերների ելույթներին սկսեմ Արծվիկ Մինասյանի ասածից, որը նույնպես ասում է հրաժարական տվեք։ Պարոն Մինասյան, հարգելի գործընկերներ, այդքան օրհասական է վիճակը, հրաժարական է պետք, նոր բան կա ասելու, դուք բոլորով հրաժարական տվեք եւ նոր ընտրություններ տեղի կունենա, բախի չեք հրաժարական տալիս։ Չեք կարողանում իրար մեջ պայմանավորվել, բախի հրաժարական չեք տալիս։ Օրակարգը չկա, ասելիքը դուք ձեր ասելիքը չեք արել։ Այն մեզ սպանելուց բռնած, ինչ ասես խոս տվեցիք մարդկանց, դավաճան ասեցիք, ինչ ասես ասեցիք, ինչ արեցիք դուք ձեր ասածից, որպես ընդդիմություն։ Ընդդիմությունը իշխանության մի մասն է, ինչ եք արել։ Տիկին Գալստյան, պարոն Նազարյան, պարոն Օհանյան, հա, պարոն Դանիելյան, ինչ եք արել։ Ձեր խոստվածից, դուք մենք ինչը չենք արել, դուք մեզ մեղադրեցիք։ Հիմա ես ձեզ եմ այդ հարցը ուղղում։ Լավ, ինչևից է։ Տիկին Կյուրեղանը, ես շատ եմ սիրում, որ Տիկին Կյուրեղանը ելույթ է ունենում, որտեղ իր ելույթները միշտ համեմված են մի անիմաստ բանով։ Հիմնականում ասում է վերջում եւ գնում է, որ հանկարծակի իրեն չպատասխանեն, բայց ես այնուամենայնիվ զարմացած եմ, որ Տիկին Կյուրեղանը հարց է տալիս առողջապահության նախարարին, ասում է, «Բա եթե բժիշկը պրինտեր չունի կամ համակարգչով չի կարող օգտվել, ուրեմն այդ բժիշկը պետք է բժշկությամբ չզբաղվի, եթե 2024 թվականին ինքը չի կարողանում համակարգչից օգտվել»։ Դա լուրջ պրոբլեմ է, ուրեմն ինքը բժիշկ չի, եթե 2024 թվականին տես բան կա։ Կամ ասում է, մեր Բաքում ինչ էին անում այդ ասածներին պարոն Միրզոյանին արձագանքելով, կարամ հիշացնեմ ինչ էին անում, գլուխը խփում էին զուգահեռնակոնքին, որ մեռնի։ Հիմնականում դաշնակցականի հետ է տես դեպքերը։ Բա դրա մասին։ Գեղամ Մանուկյանը ասում է, զինվորականները տարբեր շորերով են, դրանից մի քանի նախադասություն առաջ ասում է 5000 հոգուց 2000 քանիսն են հանձնել եւ այլն։ Բա դրա համար չեն կարողանում հանձնել։ Բայց բարեփոխումները հենց դրա մասին է։ Բայց ով ասեց, որ այդ բարեփոխումները, այդ քննությունը նրա համար է, որ 5000-ից 5000-ը հանձնեն։ Այդ դրա դենց հլեր չեն կանի այդ ամեն ինչը։ Աննա Գրիգորյանը ասում է հապկին է պաշտպանում։ Բայց հապկի այդ պաշտպանելու ժամանակ, բա այդ որ մեղադրում եք, ասում եք մտել է այսինչ տեղը, բա հապկին խի չեք ասում, որ դա հապկի տարածքն է։ Ասում եք, դուք պրոռուսական ընդդիմություն եք, ես կարամ ուրիշ բան ձեզնից մեջ բերեմ, երբ որ մեջ եք բերում իմ կամ պարոն Հովհաննիսյանի կողմից բռնությանը մոտ ինչ-որ բաներ, բա գնացել եք 10 հոգի Երևանի կենտրոնում գնդակահարած մարդու ցուցակով եկել եք ստեղ, դաշնակցականին ծեծով սպանած մարդու ցուցակով եկել եք ստեղ, ինձ կամ որևիցե մեկին մի կամ երկու ասած անզգուշ խոսքի համար մեղադրում եք, բարոյականությունից եք խոսում, 2 տարվա մեջ 3 քաղաքական ուժ եք փոխել, 2 տարվա մեջ 3 քաղաքական ուժ եք փոխել, նենց որ ով խոսա, դուք ձև արեք, որ չեք լսում։ Արծվիկ Մինասյանը ասում է տարածքն են հանձնել, բան ով է խոսում դա, մեռա, որտե գնում եմ, որտե կամերա եմ տնում, գնում մոտիկամ ասում Ժորժ ջան, տենց բան չկա։
ասում եմ չի կարելի, օրենքը արգելում է, բացատրում եմ, ասում եմ, էլի գալիս են իրանց նարատիվը, փորձում են տարածել հանձնելու։ Ոչ մեկ չի կարող Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետրից տարածք հանձնի, ոչ մեկ դա չի քննարկում, չի քննարկվում։ Այդ հապկին, որ պաշտպանում եք կամ Ռուսաստանի հետ հարաբերություններից եք խոսում, տեսել եք ինչ է ասում, մեկդ վեր կացեք, խնդրում եմ հայ եք, վեր կացեք, ասեք, ասում է Ռուսաստանի ներկայացուցիչը ասում է կոչ ենք անում Բաքվին եւ Երևանին այդ ագրեսիվ ռետորաբանությունը նվազեցնել։ Դուք սաղորը մեզ մեղադրում եք հակառակի մեջ, վերակենում մեր ու Բաքվի միջև հավասարության նշան է դնում։ Բա վեր կացեք, դա իշխանության հարց չի։ Վեր կացեք, ասեք, «Էս ինչ ես ասում»։ Վեր կացեք, ասեք, ինչ եք ասում։ Տենց բան կա։ Մենք խաղաղության խաչմերուկ, էլ անդադ խաղաղություն, ասում եմ, մեկն ու մեկը ռիսկ չի անում բանասի։ Հիմա մի հատ ուրիշ հարց ունեմ, կամ են այդ ՀԿ-ի 4.5 մարդը, որ չի գալիս այս 54% հավաքացման խմբակը ու ստից է խոսում, ով ստից խոսա, դուք ձեր Սերժով, ստի արքայով, Այն որ առաջի թռիչքը ես եմ անելու Ստեփանակերտ, Արմենիկումը, հələ հարցրեք մեռը ասելով ինչ եղավ այդ Արմենիկումը 1999 թվականից սպասում ենք հյուսիս հարավը, ես այլևս չեմ առաջադրվելու որպես վարչապետ, սուտ բառը եւ Սերժ Սարգսյան բառը հոմանիշներ են Հայաստանի Հանրապետությունում։ Սուտ բառը եւ Սերժ Սարգսյանը հոմանիշներ են։ Դրա պատճառով էլ իշխանությունը կորցրեց նաեւ։ Կամ որ Աննա Մկրտչյանը գայս կոռուպցիայից է խոսում։ 14 գույք հայտարարագրել է հայրը։ 11 գույք, որից 6-ը անշարժ, 4-ը 28 տարեկան է, մի անգամ ավականի է եղել։ 6 անշարժ գույք, 4 հողամաս, մի շինություն ինքն է հայտարարագրել։ 14 գույք հայրը, որեն 4 հատ է քրեական գործ կոռուպցիայով։ Եկել այստեղ կոռուպցիայից է խոսում։ Ասենք կամ այդ ստոր բանը, որ գայս մա 100-ավոր գերիներ ունենք։ Չէ, ասեց 100-ավոր, գրել եմ մոտս, 100-ավոր, այսինքն 100-ից ավել։ Հիմա այդ խեղճ մարդկանց էմոցիաների վրա ասենք հիմա որ այդ մարդիկ վեր կենան գան, իրա մոտ, իրա գրասենյակ, եթե գործի լինում, ասեն, ըլնեմ հատ ասա, ինչ ինֆորմացիա ունես, կարող է մեր երեխան սաղա, կարող է ինչ-որ բանա պետք անել, ինչ ես տես բան ասում։ Ինչևից է, չեմ ուզում շարունակեմ, ամեն ինչը պարզա երեսպաշտությունը ու իրանց ինչ կամ այդ բանը, Տիգրան Աբրահամյանին շատ դրական են վերաբերում, ինքը պարկեշտ տղա է, բայց գալիս ասում է տապալվել եք, ոտից գլուխ տապալված հազիվ են, որ բանով եկել 4.5 հոգով նստել եք, սկի իրար հետ նորմալ չեք խոսում, ձև եք անում, որ իրար չեք ճանաչում, հիմա բերանց չբացեմ, ամեն ինչ չպատմեմ։ Վերջում ուզում եմ վարչապետի ելույթի հետ կապված